Ողջույն սիրելի հեռուստատեսողներ։ Ողջույն։ Աթուի եթերում տանը մենակ ենք մնացել։ Եվ ձեզ հետ ինչպես միշտ Մաշան է եւ Արեգը։ Իսկ ես մտել եմ ռոբոտի դերի մեջ։ Ես հենց հիմա կհանեմ իմ ակնոցները եւ կդառնամ Արեգը սովորական։ Ինչպես նկատում եք Մաշի գլխին դրած է Արևներ խմբի գլխարկը։ Այո, եւ հենց այս գլխարկից է եզրակացություն ենք անում, որ այսօր մենք կրկին հյուրընկալվել ենք Արևներ մանկապատանեկան խմբի մի աղջկա։ Դիտեցինք տեսանյութը, վերադարձանք եւ մեր կողքին է Կարինը։ Ողջույն Կարինը։ Ողջույն։ Ինչպես ես։ Շատ լավ, դուք։ Շատ լավ։ Իսկ դրամատրությունը։ Հիանալի։ Կարինա, մենք գիտենք, որ դու երգում ես Արևներ խմբում, բայց մի քիչ պատմիր դու ինքդ քո մասին, որ դպրոցում ես սովորում, ինչով ես զբաղվում։ Ես սովորում եմ Ջոն Կիրակոսյանի անվան թիվ 20 միջնակարգ դպրոցի 9-րդ դասարանում։ Շատ եմ սիրում դպրոցը, դասարանը։ Գերազանց եմ սովորում մի 3 առարկա, այդքան էլ ոչ։ Եվ որոնք են դրանք։ Քիմիա, ֆիզիկա, աշխարհագրություն։ Մաշես է նկատում ես, ոչ մեկ չի սիրում հենց քիմի առարկան, իսկ դու ինչու չես սիրում։ Անկեղծացած ես աշխարհագրությունն ու ֆիզիկան չեմ սիրում, քիմիան սիրում եմ, ուղղակի որ չեմ հասկանում, մի քիչ բարդ է, դրա համար այդքան էլ լավ չեմ գնահատականներս։ Համաձայն եմ քեզ հետ, ես էլ այդքան չեմ սիրում հենց այդ առարկաները, Արեգը նույնպես։ Կարինա, պատմիր նաև նրա մասին, թե քանի տարեկանից ես հաճախել Արևներ եւ քանի տարի է, որ այնտեղ ես դու։ Ես 4 տարեկանից հաճախել եմ Արևներ անսամբլ, արդեն 9 տարի է։ Նրանց հետ գնացել եմ շրջագայությունների, համերգների եմ մասնակցել շատ եւ ամենակարևորը ձեռք եմ բերել ընկերներ շատ։ Ասացի, որ շատ է շրջագայել եւ մի քիչ շրջագայությունների մասին, որ երկրում ես դու եղել եւ որն է ամենատպավորիչը եղել քեզ համար։ Ես եղել եմ 5 երկրներում՝ Վրաստանում, Սիրիայում, Բեյրութում, Պրագայում եւ Շվեդիայում։ Իմ համար ամենատպավորիչը Շվեդիան էր, քանի որ այնտեղ շատ արկածներ ես ունեցա, իմ դրամապանակի պատմությունը եւ այդպես ես դեզ այսօր կպատմեմ այդ ամենը։ Մենք մինչ կես հյուրընկալվել ենք նաև Մերին և Վահագին, նրանք նույնպես պատմել են իրենց շրջագայությունների մասին, եղել է Շվեդիան կրկին, ինչու հենց Շվեդիան և այն պատմությունը դրամապանակի, մի քիչ պատմել այդ պատմության մասին։ Բոլորիս միշտ տպավորվել է Շվեդիան, քանի որ այնտեղի համերգները իրենց բնույթով տարբեր էին, այնտեղ քանի որ հայերը այդքան շատ չէին, մենք այնտեղ խոսում էինք անգլերենով, և ավելի հետաքրքիր էր այդ ամենը։ Համերգներից մեկի ժամանակ մենք համերգ էինք տալիս կամերային նվագախմբի հետ, որտեղ նվագում էին նաև երեխաներ 12 երկրներից։ Արեգ, այնտեղ մի տղա կար, քեզնից մի տարի փոքր, նա ուներ կանաչ մազեր և միշտ հագնում էր մեծ, շատ մեծ սանդալներ, որ այդքան էլ գեղեցիկ չէին։ Համերգի ժամանակ առաջին մասում նրանք էին նվագում, իսկ երկրորդ մասում արդեն նրանք պետք է հեռանային համերգ։ Ես պատկերացնում եմ նրանց հեռանալուց բեմ ինչպես էր ծավ տալիս։ Համերգի առաջին մասում մենք երգում էինք շվեդերեն, իսկ երկրորդ մասում նրանք պետք է նստեին ետնաբեմում, դրա փոխարեն նրանք իրենց գործիքները դրեցին աթոռների վրա եւ նրանք նստեցին գետնին։ Դա մի տեսակ շատ ծիծաղել էր մեզ համար։ Այդ տղան, ում մասին ես պատմեցի, հանեց իր մեծ կոշիկներ, դրեց մի կողմ եւ ոտաբոբիկ նստել էր գետնի վրա։ Դա այնքան ծիծաղել էր, որ մենք հազիվ էինք շարունակում մեր համերգը։ Իսկ ինչու եք ծիծաղում։ Քանի որ մեզ այս տարիների ընթացքում սովորեցնում են բեմական արվեստը, որ բեմում չի կարելի այդպիսի բաներ անել, իսկ այնտեղ երեխաները այնքան ազատ էին, որ դա մեր համար շատ անսովոր էր։ Եվս մեկ հարց տամ, Վահագը մեզ պատմել էր, որ դուք թագավորի բերդախցում այնտեղ սարքել էին սրճարան և դուք նվագել էիք ձեռքերով հարվածել We Will Rock You, իսկ դու կար այդ նվագելու ժամանակ։ Այո, ես էլ կայ այդ ժամանակ, ոչ միայն այդ բերդախցում, նաև նավի վրա, մենք երբ որ ճանապարհում էինք ծովի վրայով, այդ ժամանակ նույնպես մենք այդ երգը երգել ենք, Վահագը մենակատարն էր, իսկ մենք ձայնակցում էինք նրան։ Կարինա, դու այդպես էլ չպատմեցի դրամապանակի պատմությունը։
Շվեդիայի Սանտա Կլարա եկեղեցում, մենք չգիտենք, որ այնտեղ համերգներ էլ կարելի է տալ, հերթական համերգներից մեկում, ես պատահաբար մոռացա դրամապանակս այնտեղ, ես շատ էի տխրել, իրարանցում էր ստեղծվել, քանի որ ես չէի կարում ընկերուհիներիս հետ գնալ շոփինգի, նվերներ գնել, իսկ իմ այնտեղի կազմակերպիչներից մեկը ինձ հուշեց, որ եթե գտնողը տեղացի լինի, այնտեղ հատուկ տեղ կա, որ դնում են գտնված իրերը սեղանի վրա, ասեց, եթե խնդիր չի լինի, եթե տեղացի գտնողը լինի, այնտեղ լինելու մեր վերջին օրն էր, եւ նավի վրով պետք է գնանք ճանապարհորդության, Կարինը այնտեղի կազմակերպիչներից բերեց, եկավ իմ դրամապանակը ձեռքին, ես այնքան էի ուրախացել, այդ պահին ոնց աշխարհը իմը լիներ, եւ ես հասցրեցի բոլորին օդանավակայան նվերներ գնել, այնտեղ բոլորը շատ էինք զարմացել, թե որքան պարզ են այնտեղի մարդիկ, եւ ոչ մեկին հարկավոր չի կողքինի դրամաբանակը կամ ինչ-որ մի բանը, եւ շատ ուրախացել էի, զարմացել էի, եւ շատ մեծ տպավորություն գործեց իմ վրա այնտեղի բնակչությունը։ Կարինե, դու ասացիր, որ այդքան շատ ճանապարհել ես, եւ պարզ է, որ ինչ-որ մի հուշանվեր բերել ես տարբեր երկրներից, ցույց կտաս այդ հուշանվերները։ Այո, դե Կարինա, որտեղից սկսենք, քանի որ այստեղ շատ գովասանագրեր, դիպլոմներ, հուշանվերներ կան, դու ինքդ ասա։ Եկեք այստեղից սկսենք, քանի որ այստեղ են հիմնականում իմ հուշանվերները։ Եկեք սկսենք հենց այս ակնոցից, որը որ կրում էր Արեգը։ Այս ակնոցը ինձ նվիրել է համաշխարհային ճանաչում ունեցած Space Rock խումբը, որտեղ մենք մասնակցում ենք դրա մենահամերգին Հայաստանում, այնտեղ չկային հայ երգիչներ, միայն մենք էինք եւ Ջիվան Գասպարյանը, եւ մեզ համար դա շատ մեծ պատիվ էր նրանց հետ ելույթ ունենալը։ Կարին, այս դու ինքդ սիրում ես ռոք երաժշտությունը եւ ինչ երգեր եք կատարել հենց այդ համերգին։ Այո, սիրում եմ ռոք երաժշտությունը, ես լսում եմ տարբեր ոճերի երաժշտություններ, հիմնականում R&B, ես կարող եմ նաև կատարել այն երգը, որը երգել ենք Space-ի համերգին։ Դե, կատարի։ We don't want to become somebody's property. We don't want to be judged by any scientist. No programmation at all, just because we are small. Շատ եղացիկ կատարում էր Կարինա, եւ այս անկյունում կան շատ հուշանվերներ, խնդրում եմ ներկայացրես բաժակների պատմությունը, այստեղ կա 4 բաժակ։ Այո, ես ձեզ ուզում եմ մի հարց տալ, ի՞նչ եք կարծում, սա ի՞նչ է։ Մատանի, որի վրա ադամանդ է։ Իսկ փորձիր քաշել։ Մաշ, միգուցե ես այլևս չվերադառնամ։ Ուրախ կլինեմ։ Բաժակ։ Այս բաժակի շատ եմ սիրում, որովհետև շատ հետաքրքիր է, ոչ մեկ չի կարողանում գուշակել, թե նա իրականում ինչ է։ Այստեղ դրված են ոչ միայն բաժակներ, ես այստեղ Պրագայից ունեմ 2 հուշանվեր, մոխրաման եւ բաժակ, հիմա ես ձեզ ցույց տամ։ Ահա։
Այս բաժակի հետ կապված կա եւս մի պատմություն։ Ես գնել եի այս բաժակից եւս մեկ հատ, սակայն օթանավականում երբ սպասում էինք ինքնաթիռին, շատ ուժեղ կայծակ սկսվեց եւ բոլորս վախենում էինք, որ հնարավոր է, որ կայծակը մեր ինքնաթիռին կպնի, այո։ Եվ պատահական իմ բաժակներից մեկը կոտրվեց եւ երեխաները այնքան էին ուրախացել, բոլորը ասացին, որ Կարինեի բաժակը մեզ փրկեց։ Այս դմեր պապիկ բաժակը ես ստացել եմ Սիրիայից, այն նվեր է, իսկ այն մեծը Վրաստանից է։ Դե Կարինե, վերադառնանք այս անկյուն, որտեղ քո դիպլոմներն են, ձայնասկավառակները, մի քիչ պատմիր։ Այս պատվոգիրը ես ստացել եմ Շվեդիա Morning Stars ֆեստիվալի ժամանակ։ Այս ձայնասկավառակները իմ ամբողջ 9 տարիների Արևներում ունեցած հիշողություններն են եւ համերգները։ Կարինե, եւս չեմ կարող անտարբեր մնալ այն նկարի նկատմամբ, եթե չեմ սխալվում, Universal Studio, այո, այդտեղ դու ինքդ եղել ես այնտեղ։ Ոչ, ցավոք սրտի ես այնտեղ չեմ եղել, սակայն իմ տատիկը եւ պապիկն են այնտեղ եղել եւ նկարի մեջ էլ նրանք են հենց։ CD-ներից եւ աֆիշայից բացի, վերևում իմ բացիկներն են, որ Armen Divanyan-ը սարքում է յուրաքանչյուր տոնի կապակցությամբ եւ ուղարկում հայտնի մարդկանց։ Այստեղ իմ պատվոգրերն են տարբեր տարիների։ Սա իստը ստացել եմ այս տարի։ Կարինա, աստղերը եւ արևները նախագծում, քո ընկերները Վահագը եւ Մերին երգել են աստղերի հետ, Մերին Հասմի Կարապետյանի, իսկ Վահագը Ռազմիկ Ամյանի։ Իսկ դու ում հետ ես երգել այդ նախագծում։ Ես երգել եմ Սոֆի Մխայանի հետ, այնտեղ դրված է իմ, նրա եւ Միրդատի նկարը։ Ձմռանորեն են մի երազդառնում, լուր երկնքի փայլող աստղերն են ինձ նայում, հրաշքների լույսի միջով են խոստանում, գարունն է իմ սրտում, գարունն է ինձ գերում, գարունն է մեր քաղաքում, կամարված լույսերով փողոցներն են փայլում, լուսավար քո գրկում մեղեդին են ճում, քո գարունը ծաղկած նոր մի շունչ է բերում, իմ քաղաք երազած ես քեզ շատ եմ սիրում, ես ու ժպտում խնգուշ ծաղիկ, ում ես ու փնտրում երկնքում, փոքրիկ իշխանին սպասում ես դեր և հավատում նրա գալուն, ում ես ու ժպտում խնգուշ ծաղիկ, ում ես ու փնտրում երկնքում, փոքրիկ իշխանին սպասում ես դեր և հավատում նրա Կարինե, եւ վերջին հարցը, սիրում ես տանը մենակ մնալ եւ ունես այդ ժամանակը։ Իմ ժամանակը այնքան սուղ է, որ ես տանը մենակ չեմ հասցնում մնալ եւ չեմ զգացել այդ հաճույքը, թե որ տանը մնում են ինչ են անում։ Կարինե, եւ այսօր դու գտար այդ ժամանակը եւ մեզ այդ միասին մնացիր տանը մենակ։ Շատ ուրախ ենք, ունեցանք շատ հետաքրքիր զրույց եւ այցելեցինք Սիելիերտ տոնը եւս մեկ շնորհալի աղջիկա, որը երգում է արևներ մանկապատանեկան խմբում։ Ուրս դորանի է բան։ Օգնի։ Ապա չեմ կարա մի անգամ դա։ Չես կարա։ Կարամ։ Դու չես կարա։ Արդեն 9 տարի է։ Ինչ ասես։